կարճ մի հատ վկայություն տամ այսօրվա մասին։ Ես գիտեի, որ այսօր պետք է ծառայեմ խոսքով այստեղ, եւ բոլոր խոսքի ծառայողները կարող են ասել, որ խոսքով ծառայելու համար գնում ես քո ներքին սենյակը, անպայման դուռը փակում ես, որ զատիկը կանաս ուտես, ոնց որ յանարեն որ ասում, որ պատրաստես խոսք մարդկանց տալու համար։ Ճիշտ խոսք երկնքից։ Ամեն։ Ես էլ եմ եղել, պատրաստել էի, բայց մի հատ շատ լավ քուր ունեմ այստեղ, սիրելի, առավոտյան աղոթքի ժամանակ եկավ, իմ քարոզեց, գնաց, աղոթեց, մեր սիրելի Մարիան։ Ու Աստված ինձ ասել է, այդ խոսքը պատրաստի, որ քարոզես, բայց կգնաս անակնկալի ես գալ։ Ես ասի, բայց ինչ ես ասում ես խոսքի ես խոսամ, եթե անակնկալի եմ գալու։ Ասա, այն ինչ որ պետք է պատրաստվենք, ինչ ճիշտն է, չէ՞ տենց է, որ պատրաստ ես լինում, ավելի հեշտ է։ Եկեք համաձայնվենք, ոչ մեկս մեզ չդնենք սուպերների տեղ, ամեն։ Բար ոչ թե միտք էր քարոզում նա ասում էր, այն ինչ որ ես պետք է խոսայի, ես իմ շրթունքներով։ Աստծո խոսքի տեղերը, թե ինչպես խավարում քայլենք։ Ես խավարում քայլում եմ, գիտեք ինչու, որովհետև Հիսուսի մեջ է լույսը։ Խավարը լույսը չի կարող ցրի, իսկ լույսը խավարին ցրում է։ Ես գնացի, ասի դե հիմա ասա Աստված ջանի տանակնկալդ, տեսանք անակնկալ, դե ասա հիմա ինչ ենք անելու։ Ասես վերջից գնում ենք սկիզբ ուրեմն հիմա։ Փառք Աստծուն, որ կան մարդիկ, որ հոգու մեջ են շարժում։ Ես հավատում եմ կենթանի Աստծուն, ամեն։ Եթե Աստված կենթանի է, ամեն օր, ամեն վայրկյան Աստված ապացուցում է, որ ինքը կենթանի է։ Նույնն էլ այսօր, ես չգիտեի ինչ է այդ անակնկալը նշանակում։ Բայց Աստված իր կենթանությունը նույնպես այսօր ապացուցեց։ Մեր քրոջ շուրթերով, ասում եմ, ես կարամ, եթե բանը կարա, ես այս թուղթ նորից ունեմ այնտեղ իմ սենյակում, բերենք համատենք Մարիայի տետրի հետ, նույն բանն է գրած։ Ձեռագիրները տարբեր կլինեն, բայց միտքը եւ խոսքի տեղերը նույնն է բոլորը։ Բայց Աստված կենթանի է, ամեն։ Հալելույա։ Դրա համար ես ուզում եմ մի հատ տեղ կարդեմ։ Հռոմեացիս 10:10, շատ 90% անգիր գիտի։ Կան այստեղ մարդիկ, ես դա ամոթ բան չի Աստծո առջև գալը, որ առաջի անգամ են այստեղ խնդրում ձեռք բարձրացնեն։ Կան մարդիկ, որ դեռ ապաշխարություն չեն ապրել։ Կան մարդիկ, որ կասկածում են իրենց ապաշխարության վրա։ Ոչ մեկ չգիտի Աստծո խոսքը, ոչ մեկ չգիտի Սիոնի աշտարակը երբ հանգնելու։ Ես ինչ եմ վերջից գալու, Աստված խոստացել է այսօր հզոր բաներ է կատարվել, ուղղակի սպասի։ Եթե դու կաս այդ մարդ ես ապաշխարության համար ուզես արի առաջ խնդրում եմ ապաշխարի, կարող է Սիոնի աշտարակը ծառայության ժամանակ ընկնի։ Ես չեմ երաշխավորում։ Հռոմեացիս 10:10 ասում է, եթե ամբողջ սրտովդ հավատաս, որ Աստված Հիսուսին հարություն է տվել մեռելներից եւ շուրթերովդ դավանես, կփրկվես, ապաշխարես այսինքն։ Ամեն։ Ընդհանրապես դա անում են ծառայության վերջում, չէ՞, կոչ են անում, ասում են եկեք ապաշխարության։ Բայց Աստված ցանկացած որ այսպես, եթե կան մարդիկ եկեք, չէ, ես ասում եմ իմ ծառայությանը, հա։ Աստված հետաքրքիր բան է դրել իմ սրտի մեջ, պետք է խոսամ, կարող է երկար լինի, կարճ լինի, աշխատեմ ամենակարճը, որովհետև աղոթելու ենք այսօր։ Աղոթելու ենք ու Աստված ասում, այս դռնից դուրս մարդիկ կան դուրս են գալու 140-աշյան փոխված։ Ազատագրված, որոշում կայացրած ու ասում փառավորելով, ամեն։ Կարող եք կարճ ժամանակով նստեք, մեր սիրելի փառաբանությունը կարճ ժամանակով, բայց կարճ ժամանակով նստենք, փառք Աստծուն իր կենթանության համար, ամեն։ Իրոք փառք Աստծուն, որ մենք պաշտում ենք ոչ թե կուռքի, այլ պաշտում ենք Հիսուսին, որը կենթանի է։ Նա հարությունը առել մեռելես, որ ես ու դու այսօր նստած լինենք այստեղ ու պաշտենք նրա սուրբ անունը։ Այն անունը, որ ամենավերևում դրված է։ Ամեն։ Եվ մի հետաքրքիր բան էլ ասեմ ձեզ,
Իմ այս խոսքը, որ խոսալ եմ, ոչ ճամբարային է։ Չգիտեմ ինչու է տենց։ Իմ խոսքը ճամբարային էր։ Իմ քուրը քարոզեց դրա մասին առավոտը, բայց հիմա որ խոսալու եմ, ով է խորովածք այսօր ֆիզիկական։ Համեղ էր, չէ՞։ Ոսկորով էր։ Իմ խոսքն էլ է ոսկորով լինելու, սիրելիներս։ Բայց մարսենք, հաստատ ես համոզված եմ։ Խոսալու եմ փորձության մասին։ Փորձություն։ Դուք ասես ես քրիստոնյա եմ, արդեն կոչարենք ոչ մեկ չեկա, բոլոր ապաշխարված են, ապաշխարության մեջ են։ Բայց ես պետք է խոսամ դրա մասին։ Աստված ասել է, խոսա, ես խոսալու եմ։ Հալելույա։ Մենք բոլորս էլ իրոք մեր քրիստոնեական կյանքում տարբեր տեսակի փորձություններ ենք անցել, անցնում ենք, կարող է եւ անցնելու ենք։ Համաձայն ես իմ հետ որ տենց է։ Մեր ճանապարհը, եթե ես որոշել եմ լինեմ Հիսուսին հետևող, իմ ճանապարհը հոլանդական ասֆալտի նման չի լինելու։ Դարու փոս շատ է լինելու։ Ամեն այդ փորձություններով։ Եվ շատ ժամանակ այդ փորձության ժամանակ ինչուների շարան է գալի, գիտեք չէ՞, բոլորի մոտ գալիս է։ Ես մենակ իմ այստեղից խոսալու ժամանակ եմ ինչու բառը օգտագործում։ 2017 թվականից հետո ես իմ լեքսիկոնից այդ ինչու բառը հանել եմ ընդհանրապես։ Ինչու Աստված, ասում ենք, չէ՞, այդ փորձը ինչու Աստված ջան, ինչու եմ ես սրա մեջ, ինչու իմ հետ սա կատարվեց, ինչու սենց շարանները գալիս է։ Հիմա մի հատ բան եմ ասելու, կարող է տարօրինակ թվա քեզ։ Շատ լավ է, որ դու փորձության մեջ ես։ Շատ լավ է, որ դու փորձության մեջ ես։ Կասես այս տղան ինչի ցնդաբանություն աստ էս խոսում։ Մենք եկել ենք հավաքվել ենք, ստե փառավոր ենք ասում, որ ամեն ինչ դառա հայկական ձևի ասած հալած յուղի նման։ Ասում ես ինչ լավ է, որ դու փորձության մեջ ես։ Շատ լավ է։ Փորձության ժամանակ դու ավելի շատ ես Աստծո երեսը փնտրում, քան թե խաղաղ ժամանակ։ Ամեն, տենց է, չէ՞։ Ամեն։ Հալելույա։ Եվ կարամ ասեմ ավելին, փորձությունը Աստված քեզ բերում այդ փորձությունը։ Ասեմ Աստված ամեն ինչից կուրսի է, ամեն ինչ Աստծո վերահսկողության տակ է։ Ամեն ինչ։ Հենց այդ պահը հիմա որ դու ապրում ես, այս պահն էլ է դրան։ Այդ փորձության ժամանակ դու ավելի ես կարողանում ամուր կանգնել այս ոտքի վրա։ Ոտքի տակի հողային զանգված ավելի ամուր անցնում Աստված, որովհետև դու ավելի ես մոտիկանում Աստծուն։ Ավելի ես մոտիկանում այն վեմին, որի անունն է Հիսուս Քրիստոս։ Հալելույա։ Հալելույա։ Բայց ու կապ չունի դու ինչ փորձության մեջ ես։ Մեկը կարող ասե, գիտես ինչ կա, ես այնպիսի փորձության մեջ եմ, որ դու ընդհանրապես ես կարող պատկերացնես դա ինչա։ Եթե դու փորձության մեջ ես, բացի հոբի գիրքը լավ ուսումնասիրի հոբի գիրքը։ Ամեն։ Կապ չունի ինչ փորձության մեջ ես։ Հենց այդ փորձության մեջ, որ հիմա դու քո մուտքը մասեցիր, որ դու ես դաժե չգիտես ես ինչ փորձության մեջ եմ, Հիսուսը քո հետ է։ Որտեվ Հիսուս ասեց գնա, ես ամեն օր քեզ հետ եմ։ Ամեն օր, իսկ ամեն օրը հենց այդ դրա մեջ էլ ամեն օր։ Հալելույա։ Եկեք բացենք առաջի Կորինթացիս 10-րդ գլուխ։ Ուղղակի խնդրում եմ ամբողջ սիրտդ բացը։ Ես չգիտեմ ինչա կատարվել, ես չգիտեմ ինչի մասին եմ շարունակելու խոսալ։ Ես հավատում եմ Աստծո կենթանությանը։ Առաջի Կորինթացիս 10-րդ գլուխ 13-րդ խոսքը ես կընթերցեմ։ Ձեզ ուրիշ փորձություն չի պատահի բացի մարդկային փորձությունից, բայց Աստված հավատարիմ է, որ չի թողի ձեր կարողությունից վեր փորձվելու, այլ փորձության հետ էլ ելքը կպատրաստե, որ կարողանաք համբերել։ Հալելույա։ Որ կարողանանք համբերել։ Ամեն։ Հիսուսը որ քարոզում էր ապաշխարություն, եկեք ապաշխարեք, ինչ էր ասում։ Կամ առաքյալները ասում են եկեք ապաշխարեք։
մոտեցել է երկնքի արքայության ժամանակ։ Եթե դու ուսումնասիրում ես Դանիելի գիրքը, զգում ես, որ դու այդ հենց մոտեցման ժամանակաշրջանում ապրում ես հիմա։ Հիմա նույնն էլ Աստված մեզ կոչ անում, եկեք ապաշխարեք, մոտեցելը։ Ամեն։ Բայց ինչի համար, ինչ պետք է անենք այդ մոտեցման ընթացքում։ Արդյոք ես սպասում եմ Հիսուսի գալստին։ Արդյոք կարող այն խոսքը կատարվի, որ Աստծո խոսքում ասում է արտում երկու հոգի կային, մեկը գնաց, մեկը մնաց։ Հիմա մենք արդ չենք վարում։ Արդյոք կային դահլիճում նստած մարդիկ, որ ես նայում եմ կողքից նստած չկա, ես նստած մնացի։ Միջև ծառայության վերջը խնդրում եմ խորի դրա մասին։ Որտեվ հետո հարց եմ տալու աղոթելու ենք։ Ամեն։ Հալելույա։ Ասում են ապաշխարեցեք, որովհետև երկնքի թագավորությունը մոտեցել է։ Հալելույա։ Եվ Աստծո խոսքում ասում է երկնքի թագավորության մոտեցման ժամանակ վերջի ժամանակներում սկսում է մաքրման գործողությունը։ Շատ դժվար է կարող ընդունես, բայց ես մաքրվելու ենք։ Արդյոք ես պատրաստ եմ մաքրման։ Շատ ժամանակ որ պոկվում է, ինչ որ մի բան քեզանից որ մաքրվես, ցավալի է։ Մեր հովը շատ ժամանակ քարոզում է, ասում է Աստված քանդակագործ է, մեզ քանդակում է։ Քանդակագործ տեսել եք, չէ՞, մուրճով եւ զուբիլով քանդակում է։ Ես շատ անտաշ մարդ էի տեսքից։ Քանդակագործության Աստված ինձ բալգարգով էր քանդակում, զուբիլը ջարդվում էր։ Այնքան աղբ կար իմ վրա հին կյանքից։ Բայց վերջի ժամանակներում Աստծո խոսքն ասում է մաքրման է գալիս, մաքրման ժամանակաշրջանը։ Եվ մենք հիմա այդ պահի մեջ ենք։ Հիմա մենք պատրաստ ենք կանգնենք, ասենք Աստված ջան մաքրի ինձ։ Ինքը, սենց ասած, մերսման փափուկ գործիքներով չի գալու մեզ մաքրի։ Ինքը կարող է հիմա ասես մաքրի ինձ կրակ իջացնի վրա այդ հալելու համար։ Խնդրում եմ խորի միջև ծառայության վերջը։ Դանիելի 12-րդ գլուխ։ Տասերորդ խոսք։ Շատերը պիտի մաքրվեն, եսպիտականան եւ կրակով փորձվեն։ Իսկ ամբարիշները պիտի ամբարիշտանան եւ ոչ մի ամբարիշ պիտի չհասկանա, բայց իմաստունները պիտի հասկանան։ Հալելույա։ Շատերը պիտի մաքրվեն ու կրակով փորձվեն։ Այսօր այդ օրն է, սիրելիս, պատրաստ ես։ Հալելույա։ Իսկ կրակով փորձվելու համար ի՞նչ է պետք։ Հոբիրա գրքում ասում է, ես ոսկու նման մաքուր պիտի դուրս գամ այս փորձության մեջից։ Կարդամ ես այդ տեղը։ Կրակով էր անցնում։ Ես ունեմ տեխնիկական կրթություն ու իմ մոտ թվերը մի քիչ շատ լավ է կարելի ասել։ Ես մի ժամանակ որ հոբի գիրքը ուսումնասիրում եմ ու անցնում եմ մի շատ ծանր փորձության ճանապարհով։ Ուզում եմ ինձ ու համատի հոբի տոկոսային դրությունս ես բերեի։ Հասկացա, որ դες 0 ամբողջներ չկա, որ ես ու հոբը համեմատվենք։ Ոչ թե 1 ամբողջներ, այլ 0-ից ես իմ քանի ամբողջներ։ Բայց հոբը ասում էր, ես պիտի անցնեմ։ Ու ոսկու նման մաքուր պիտի դուրս գամ։ Ոչ թե ասում էր Աստված ջան, ինձ անցկացել մի ձև։ Իմ հայրն է, չէ, հարազատ հայրն ես ասել ես աբա հայր կան չի, անցկացա մի ձև գնանք էլի։ Ասում էր ես պիտի անցնեմ ոսկու նման մաքուր։ Հալելույա։ Առաջի Տիմոթեոս 3-րդ գլուխ 10-րդ խոսք։ Ես շատ արագ եմ ուզում գնամ։ Կարող է երկարի, խնդրում եմ դիմադի, խնդրում եմ չքարկոզես ինձ։ Առաջի Տիմոթեոս 3-րդ գլուխ 10-րդ խոսք։ Եվ սրանք առաջ թող փորձվեն եւ հետո այն պաշտոնը մտնեն, եթե անհրաժեշտ լինեն։ Այնպես է նրանց կանայք պետք է ծանրաբարո լինեն, ոչ թե չարախոս, այլ զգաստ, ամեն բանի մեջ հավատարիմ։ Հալելույա։
Այսօր առավոտյան Հովվի Էմիլը հայտարարեց այստեղից, որ վաղը ծառայողներ ենք մենք այստեղ օծելու։ Կրկնում եմ 10-րդ խոսքը։ Խնդրում եմ ուշադիր եղի։ Եվ սրանք առաջ թող փորձվեն։ Եթե դու այդ ծառայությունը ամեն ու այո ես ասել, փորձվելու ես։ Պաշտոն չի ծառայությունը։ Հետո այն պաշտոնը մտնեն, եթե անարատ լինեն, եթե անարատ չես մի մտի տեղ։ Եվ շատ կարևոր է սա։ Մեկ նոր Յանա խոսում էր ընտանիքներից, շատ կարևոր է։ Առավոտը Արմանը խոսում էր Ադամից եւ Եվայից։ Եվան ով եկավ Ադամին օգնական։ Եթե դու ծառայող ես, քո կինը քո օգնականը պետք է լինի։ Ոչ թե քո կնգան քաշտած տանես եկեղեցի, կամ ասես կենցաղ այնքան տիրի քո կյանքում, որ չկարանաս ծառայես Աստծուն։ Այլ 11-րդ խոսք։ Այնպես է նրանց կանայք պետք է ծանրաբարո լինեն եւ ոչ թե չարախոս, այլ զգաստ ամեն բանի մեջ հավատարիմ։ Հալելույա։ Սիրելի կանայք, եթե դու ծառայողի կին ես, այսպես եղիր։ Որ քո մարդը, քո կողքի տղամարդը հաջողակ ծառայող լինի։ Ամեն։ Հալելույա։ Պողոս այստեղ խոսում է ծառայողների համար։ Ինչպես պետք է լինի ծառայողը, ամեն։ Մենք պետք է լինենք անարատ, ինչա պետք մեզ անարատ լինել շփում, այս այդ, Աստծո խոսքի հետ, շփում Աստծո հետ, աղոթքի կյանք ունեցիր, աղոթիր Աստծուն, հալելույա, ստեղծությունը ենքան ուժեղ ազև մեզ ոտես վրա կայնում, դա համար բռնվել եմ ստեից, շասեք ինչի է բռնվես տղեն, հալելույա, մենք պետք է լինենք միշտ աղոթքի մեջ, պետք է միշտ լինենք աղոթքի մեջ, անդադար աղոթքի մեջ, ամեն, Մատթեոս 26-րդ գլուխ 41-րդ խոսք Արթուն կացեք եւ աղոթ կարեք, որ փորձության մեջ չմտնեք։ Հոգին հոժար է, բայց մարմինը տկար։ Ամեն։ Կարող են շատերը իրենց կյանքում վկայում, եթե ուզեցել են աղոթքի կյանք աղոթեն, մարմինը ասել է, չէ, հոգնած ես, ավելավ դիվանի մոտ լավ տեղավորվի, հեռուստացույցից լավ հաղորդում ասկսում։ Իմ մոտ էլ ալինում շատ։ Ես իմ դոշեից վեկալում տանում եմ աղոթելու։ Ես իմ դոշեից բռնում եմ գնում եմ։ Աստծո խոսքն ասում, հոգին հոժարը, մարմինը տկար։ Աղոթի, ամեն։ Իսկ ես կավելացնեմ, որ Թեսաղոնիկեցիների մեջ գրած ասում անդադար աղոթի, որ փորձության մեջ չմտնես։ Հալելույա։ Լինենք աղոթքի մեջ, որ փորձության մեջ չընկնենք, ամեն։ Կարող է քո աչքերով տեսնում ես դու, կամ քո մտածելակերպով, կամ ես իմ քո փորձառությամբ, ինչու այս փորձությունը չի վերջանում, կամ կարող ենք անվանենք դրան անապատ։ Ասես ինչու ես անապատը ես գնալը ոչ թե չոր ծաղկում, այլ չորանում։ Ու ասես ես ընդհանրապես չեմ տեսնում։ Բայց ես իմ կյանքի փորձից ինչքան քայլում եմ Հիսուսի հետ, կարող եմ քեզ ասել, ինչքան անապատը չորանում, այնքան օրհնությունը մեծ է լինելու։ Այնքան գերբնական հրաշքդ մեծ է լինելու։ Ինչքան երկարում է, այնքան մեծ է լինելու։ Ուղղակի խոսքի համաձայն մնա աղոթքի մեջ համբերի։ Աղոթի ու համբերի։ Հալելույա։ Հալելույա։ Բայց կապ չունի, իրոք, ինչու է երկար, ասում ես ինչու է երկարում, չէ՞, ինչի պետք է սենց լիներ։ Ուրիշի մոտ սենց եղավ։ Իմ մոտ ինչու երկարեց։ Աստված է որոշել, որ տես պետք է լինի։ Իմ համար սա է, քո համար նա է։ Ինքն է որոշել, ես չեմ որոշել ինչու պետք է լինի, ես չեմ որոշել ինչու պետք է կյանքը սենց ապրեմ։ Ամեն։ Ես չեմ որոշել ինչի պետք է տկարության մեջ ֆիզիկական տկարություն ունեմ ես կյանքում։ Աստված է որոշել դա։ Ու ես կայնում եմ ամեն օր գոհանում եմ, ասում եմ Աստված ջան, մերսի։ Դու կասես խենթություն է խոսում այստեղ, ոնց կարաս ասես մերսի տկարության համար։ Հա, ես շնորհակալություն եմ հայտնում։ Ինքը որոշել է, սես պետք է լինի, ուրեմն ես գոհանում եմ դրա համար։
Վերջ։ Իմ մոտ էլ չկա հարցը պատասխան։ Հալելույա։ Հակոբոս առաջի գլուխ 12-րդ խոսքն եմ ուզում կարդալ ձեր համար։ Այստեղ ասում է Երանելի է այն մարդը, որ համբերում է փորձությանը, վասնզի եթե փորձությունով ընտիր գտնվի կյանքի պսակը կառնի։ Երանելի ես դու, եթե կարողանում ես համբերել այդ փորձությանը։ Աստծո խոսքն է մեզ ասում։ Այն, որ Տերը խոստացել է ում իր սիրողներին։ Եթե դու սիրում ես Հիսուսին, երանելի ես, եթե դու կարողանաս համբերես քո փորձության ժամանակ, նա իր ճիշտ ժամանակին տալու է քեզ դա։ Ամեն։ Կարող է շատ դժվար է։ Կարող է ասեմ քեզ ավելին անհնարին է, բայց Հիսուսը ասեց ես հաղթել եմ այս աշխարհին։ Ամեն։ Ես մի հատ հետաքրքիր խոսք ունեմ, քարոզում եմ, եթե դու անցնես դաժե մահվան շուքի ձորիով, Հիսուսն տեղ է։ Ամեն, այդ շուքը Հիսուսի լույսից անգնում։ Ես անցել եմ մահվան շուքի ձորով, Հիսուս ինձ հասկացել է, Հիսուսն տեղ է եղել, կենթանի Հիսուսը։ Քո հետ էլ անդեղ։ Եթե դու այդ իրավիճակը կապ չունի, նորից եմ ասում, այդ իրավիճակը երանել ես դու, եթե համբերես, Հակոբոսն ասում է։ Հալելույա։ Հալելույա։ Ուղղակի ես ցանկանում նորից քեզ քաջալերել, բարձրացնենք քեզ, որպեսզի գիտես, Հակոբոսը այս խոսքը կատարվի։ Որ ասես, ես երանելի մարդ եմ Հիսուսի մեջ։ Ամեն։ Ես երանելի մարդ եմ Հիսուսի մեջ։ Հասկանում եք ինչի մասին եմ ընդհանրապես ես խոսում։ Շատ արագ ես կանցնեմ ու կարծուկ վերջացնեմ։ Դե մենք երկու ծառայություն ունեցանք։ Գալիս ենք փորձության գրքին։ Հոբի գիրք 8-րդ գլուխ 6-րդ խոսք։ Եթե դու մաքուր եւ ուղիղ լինես, նա այն ժամանակ անպատճառ կզարթնի քեզ համար եւ կապահովի քո արդարության բնակարանը։ Թեպետ քո սկիզբը պստիկ լինի, քո վերջը շատ կմեծանա։ 7-րդ խոսքն ասում։ Հալելույա։ Աստված պատրաստ է ամեն իրավիճակում զարթնի քո համար։ Ինքը միշտ զարթուն է, բայց այդ իրավիճակում ուրիշ ձև զարթնի քո համար։ Խոսքը մեզ ասում է, եթե դու մաքուր եւ ուղիղ լինես, ոչ թե իմ հովիվի, քո կողակցի, քո տնային խմբակի ավակի, քո հոգևոր քրոջ եղբոր դիմաց, Աստծո առջև, եթե դու մաքուր լինես, Աստված քո բնակարանը կապահովի քո բոլոր կարիքներով։ Հալելույա։ Ես հավատում եմ այն բանին ավելի շատ, որ դու կարող ես կանգնես մի օր ասես, հերիքա ստոպ արա, պատուհաններս թափվում արդեն։ Եթե մենք հոբի նման կանգնենք, ասենք, եթե դու ես մաքուր ուղիղ եմ քո առջև, պապ ջան, կանգնած եմ մաքուր ուղիղ քո առջև։ Ամեն։ Հալելույա, որովհետև պետք է կարողանանք դա անենք, որ կարողանանք հոբի նման ասենք, ես պիտի անցնեմ այս կրակի ճանապարհով եւ ոսկու նման մաքուր դուրս գամ։ Այս փորձությունը ես պետք է անցնեմ։ Կարող դու հենց այս պահին այդ փորձության մեջ ես։ 4 կողմից ճնշում է, վերևից ճնշում է, բայց Հիսուս ասեց, ես հաղթել եմ։ Հալելույա։ Աստծո խոսքը մեզ սովորացնում է, որ ապահովելու է Աստված մեզ, ամեն։ Մենք շատ կարևոր է մեր քրիստոնեական ճանապարհում լինենք համբերատար։ Դա առաջին ասեմ ինձ, ես շատ անհամբերատար եմ։ Ես ամեն օր աղոթից մեջ դամ, որ ամեն օր ավելացնի այդ համբերությունը իմ մոտ։ Ինչպես որ Հակոբոսը թղթում ասում ենք, չէ՞, կարողանանք Պողոսի նման եւ կանգնենք, հետո ասենք։ Ինչ ասես Պողոսը, ճանապարհս անցա, բարի պատերազմս պատերազմեցի, մնաց պսակս վերցնեմ, արդարության պսակը։ Որ ես ու դու կարողանանք այդ օրը բոլորիս մոտ գալու է,
Հիմա մենք ապրում ենք երկրի վրա, բոլորս մահանալու ենք։ Ոչ մեկ չի ապրելու հավիտյան։ Կենթանի այս երկրի վրա ֆիզիկական մարմնի մասին է խոսքը։ Ամեն մեկս մեր ժամանակա, բոլորս հերթի մեջ ենք։ Հերթով գնում ենք եւ գալու այդ օրը եւ ինչ ենք ասելու։ Այնպես անենք, որ Հոբի 8-րդ գլխի 7-րդ խոսքը կատարվի։ Հիշի քո ապաշխարության օրը։ Հիշում ես։ Այդ օրը որ Հովիվը կանչել ասես բան անել, ինչ կասեր, կասեր երկրորդն էլ ասանեմ։ Չէ՞։ Իսկ հիմա ինչ ես ասում։ Թեպետ քո սկիզբը պստիկ լինի, քո վերջը շատ կմեծանա։ Հոբի 8-րդ գլուխ 7-րդ խոսքն ասում։ Հալելույա։ Չալաղաջի ոսկորը շատ էր, ես մեղավոր եմ, միսը ես չի առել։ Ամեն։ Հոբի գրքում ասում է, չէ, նորից եմ կրկնվում, ես պետք է ոսկու նման մաքուր անցնեմ, իսկ ոսկին մաքրելու համար ինչ է պետք։ Ես շատ եմ ոսկի մաքրել, գիտեմ դա ինչ է։ Կրակով պետք է անցնես, որը շլակը դուրս է գալի, այսինքն փառի նման կայնում է ոսկու երեսին։ Նույնն է մենք, եթե կարողանանք ասենք Աստված ջան ինձ հասկացրա, եթե դու այսօր պատրաստ ես հիշի անցնել կարող անցնես եւ մեր հին աշխարհի աղբերը պետք է Աստված հանի մեր մեջից։ Բոլորիս կյանքում կա մնացելը։ Ամեն։ Մենակ իմ կյանքում է, ոչ մեկի կյանքում չկա, ոչ մեկ ամեն չի ասում։ Հալելույա։ Բայց կարողանանք անցնենք եւ ասենք, ամեն։ Խնդրեմ փառաբանություն գայս, ես շուտ ասեմ վերջացնեմ։ Հալելույա։ Որ կարողանանք նորից եմ կրկնվում։ Այսինքն եկեք ես կընթերցեմ այդ տեղը։ Երկրորդ Տիմոթեոս գլուխ եկեք բացենք։ Երկրորդ Տիմոթեոս 4 գլուխ։ Ութորդ խոսք։ Այսուհետև նայեք ինչ ասում այստեղ Պողոս առաքյալը, անցել է իր ճանապարհը ապաշխարությունից, ինչպես այսօր Ալբանը մեզ քարոզում է, չէ՞, վկայում էր այդ խոսքը։ Պողոսը մարդասպան գնաց, Աստված ինչ արեց իրեն։ Ոնց փոխեց։ Չէ՞։ Առաքյալ դուրս եկա մի րոպե հետո։ Հիմա ես չգիտեմ դու այս դալիճ այս դռից ինչ ձև ես մտել։ Դու պատրաստ ես ուրիշ ձև դուրս գալու այստեղից։ Եթե պատրաստ ես, ես վերջում աղոթելու եմ դրա համար։ Ու ես հավատում եմ կենթանի Աստծուն։ Իմ կյանքը 3 րոպեվա ընթացքում 140 աշյան պտտվել է։ Քո կյանքն է կպտտվի։ Եթե դու հավատաս ու որոշում կայացնես։ Ամեն։ 8-րդ խոսք։ Այսուհետև մնում է ինձ արդարության պսակը, որը կտա ինձ այն օրումը արդար դատավորը ոչ միայն ինձ, այլ ամենին, որ սիրեցին նրա հայտնությունը։ Հալելույա, սիրում ես Հիսուսի հայտնությունը։ Սիրում ես Հիսուսի հայտնությունը։ Ուրեմն դու գնա այդ ճանապարհով, ինչպես Պողոսն էր ասում։ Ու կմնա քո օրը, որ Աստված որոշել է, այն օրը, որ քեզ վերցնելու այս երկրի վրայից։ Քո արդարության պսակը վերցնես։ Ոչ թե մի կերպ պլստասնես երկիր։ Կները կոպիտա կարող է հնչում։ Տեսնես մեկը արդարության պսակը վերցած գնում է, պատկերացումից ոնց եք պատկերացեք։ Երկնքի դռները բաց է, դու ես այդ պայն արդեն գնում։ Ասես քանի բացեմ, մտ ճղեմ մտնեմ էլի, ասես տա կողքից։ Չէ, սիրելիս։ Այսուհետև մնում է ինձ արդարության պսակը, որ Տերը կտա ինձ։ Ամեն, որովհետև ինչքան ենք ապրելու ստեղ։ Ամենալավագույն դեպքում հաշվենք 100, լավ։ 120 թող լինի քո ասածի նման։ Բայց
Հիմա եք որոշում կայացնենք, այս 100 տարին կամ 120 տարին ըստեղ պլստալով ապրենք, թե հավիտենականության մեջ պլստալով ապրենք։ Որն ենք մենք կարևոր արժեք ընդունում մեր համար։ Թե գնանք կանգնենք, կանգնելու ենք բոլորս։ Մատթեոսն էլ ասում է, գիտեք ինչ, քո խոսածածի չխոսածածի համար պատասխան ես տալու։ Կանգնելու ենք բոլորս, այնուհետև մնում է ինձ արդարության պսակը, որ Տերը կտա ինձ այն օրը արդար դատավորը, ոչ միայն ինձ, այլ նրանց, ովքեր սիրեցին նրա հարությունը։ Հալելույա։ Եթե սիրում ես Հիսուսին, Հիսուսի հարությունը, եթե սիրում ես, հալելույա Տեր, և պահում ես նրա պատվիրանները, սա կարաս հրճակ ես քո կյանքի վրա, սա կատարվելու է։ Ամեն։ Եկեք լինենք այնպիսի քրիստոնյա, այնպիսի եկեղեցու անոթ, ես մի հատ խոսք ունեմ, շատ կոպիտ է հնչում կարող է, չլինեք սատկած էշ, որ հովիվը քաշ է տալի։ Բերում եկեղեցի կամ բերում ծառայության։ Այլ լինենք այնպիսին, որ ասենք ինչ կանանք անենք Հիսուս ջան քո համար, գնանք Հով ջան ասենք ինչ կանանք անենք այսօր այս ծառայության համար, որ Հիսուսի անունը ավելի շատ փառավորվի այս ծառայության մեջ։ Ամեն։ Հալելույա։ Եթե լինենք այդպես, եւ նույն ցանկանում եմ քեզ քաջալերել, հենց այս պահին, հենց այս քո փորձության մեջ ընկած ժամանակ, որ ամուր կանգնես այնտեղ, որտեղ կայնած ես։ Ամուր կանես այն խոսքի վրա, որ Աստված քեզ տվել է։ Եթե լավ կարդում ես, այս խոսքն էլ քեզ է կարդում։ Տողերի մեջտեղը մեջատողեր կա գրած։ Եթե ուշադիր ես կարդում, ոչ թե կարդում ես որպես գեղարվեստական գիրք, ընթերցենք, անցնենք, այս միջև վերջ անցնենք եւ վերջացնենք, ասենք կարդացենք, որ եթե լավ կարդում ես, գիրքը քեզ կարդում է։ Հալելույա։ Խնդրում եմ ոտքի կան ես կշարունակեմ խոսալը։ Եվ հենց այդ փորձության ժամանակ, ուղղակի ուզում եմ հենց հիմա ուշադիր լինես, այդ փորձության ժամանակ Հիսուսը քո ձեռքը բռնած հանում է քեզ այնտեղից։ Կապ չունի, նորից եմ ասում, ինչ փորձություն է, կապ չունի։ Ինչ փորձություն է, հալելույա, եթե մահն էլ գա, ու քո որոշված ժամանակը չի, չես մահանալու, ես ասել եմ, ասում եմ և ասելու եմ միշտ, ես ունեմ խոսք Աստծուց, եթե իմ այս առաստաղդի քանդվինգնի վրա ես չեմ մահանալու, հենց հիմա, որտեղ այսօր իմ մեռնել օրը չի, 10 տարի բժշկությունի վրա մահա խոսում, բայց ես չեմ մահանում, որտեղ մեռնել օրը չի։ Այս գիրք գրողը, այն Աստված, որի ես հավատում եմ, կյանք է խոսում, ոչ թե մահ։ Հալելույա։ Դրա համար նորից ասում եմ, կապ չունի ինչ փորձության մեջ ես դու։ Կապ չունի ընդհանրապես։ Քո ուղեղով չափեր մի չափի։ Աստծո մոտ չափագրություն չկա, Աստված անսահմանություն է։ Ամեն։ Աստված անսահմանություն է։ Եվ Հիսուսը հաղթանակած դուրս է բերելու քեզ այդտեղից։ Ոչ թե դուրս ես գալու էլ հաղթանակած։ Ամեն։ Քո ձեռքից բռնած, քո ձեռքից հաղթանակած դուրս է գալու։ Եվ դու աղաղակել ես, որ կատարվեցավ։ Հիսուսը նույնպես այս ժամանակին, այս պահին հաղթեց։ Կապ չունի։ Հալելույա։ Եթե մահն է կանգնի քո առջև, ես քեզ ասում եմ, եթե քո որոշված ժամանակը չի, դու չես մահանալու։ Չգիտեմ ում համար եմ ասում դա, բայց ասում եմ, չես մահանա։ Ինչքան էլ ուզում է բժշկությունը խոսա, ինչքան էլ ուզում է քո միտքը խոսա, ինչքան ուզում է սատանասի, չի ստացվելու, մեռնելու ես։ Չես մահանալու, ես քեզ ասեմ, չգիտեմ ում համար եմ ասում, Աստված խոսածում ասում եմ։ Կյանք է խոսում ավելի շատ։ Հալելույա։ Ուղղակի այս երկրպագության ժամանակ, եթե թուլացել ես եւ
կասկածում ես, որ այդ փորձունը կասես, խնդրում եմ վազելով գաս առաջ։ Ես աղոթելու եմ Հիսուսը իր կենթանությունը բերելու է ու դու հաղթանակած դուրս ես գալու։ Ամեն։